Կոռուպցիայի կանխարգելման նոր մարմինը դեռ չձևավորված, քաղաքացիական հասարակությունն արդեն կասկածի տակ է առնում դրա ստեղծման անկախության երաշխիքները։ Հանձնաժողովի կազմն ազգային ժողովն է ընտրելու, որն ըստ փորձագետների սահմանափակելու է կառույցի անկախությունը։ Ձևավորման տարքը լինի այնպես, որ որևէ պետական մարմնի կամ նշանակող անձի անձից կախված լինի, այսինքն անկախության երաշխիքներն ենք կարևորում։ Միաժամանակ այլ պետական մարմինների հետ հարաբերություններում նրա գործունեության կամ նրա ներկայացրած պահանջների իմպերատիվությունը։ Ազգային ժողովի փոխնախագահ արդարադատության նախկին նախարար Արփինե Հովանիսյանը շեշտում է ինքնավար մարմնի ընտրությունը խորհրդարանին վերագրված սահմանադրությամբ։ Հակակոռուպցիոն կոալիցիայի անդամ իրավաբան Կարեն Զադոյանը հակադարձում է սահմանադրությունն ավետարան չէ, կարելի է փոխել և նախատեսել, օրինակ, իրավապահ մարմինները գլխում հնարավորություն ստեղծել անկախ մարմին և ինքը դառնա սահմանադրական երաշխիքներով ոշտված մարմին։ Հինգշաբթի օրը կառավարությունում քննարկված այս նախագիծն արտահայտում է բացառապես կառավարության տեսակետները, հայտարարում է քաղաքացիական հասարակության կազմակերպությունների հակակոռուպցիոն կոալիցիան։ Նախագծի մշակմանը կոալիցիան մասնակցել է, սակայն պնդում է, որ ներկայացված տարբերակում իրենց առաջարկները ներառված չեն։ Կարեն Զադոյանի հավաստմամբ վերջնական նախագիծը ձևավորվել է նախագահի հանձնարարականով ստեղծված աշխատանքային խմբում, որի քննարկումներին քաղաք հասարակությունը չի մասնակցել։ Այդ վերջնական որոշումը իմացել ենք մամուլից և տեսել ենք նախագահի կողմից ստեղծված աշխատանքային խումբ և վերջում Իդրաֆտում դրված նախագիծ, բայց մենք նաև ուղարկել ենք այդ աշխատանքային խմբին նախագիծ ունիվերսալ մարմնի մասին, բայց մենք մինչև օրս չունենք որևէ պատասխան։ Զադոյանն ունիվերսալ մարմնի կողմնակից է, որը կունենար 3 գործառույթ՝ կոռուպցիայի դեմ պայքարի հարցում հասարակությանը կրթելու, կանխարգելելու և նախաքննություն իրականացնելու։ Սակայն որոշվել է կանխարգելիչ մարմին ստեղծել։ Եթե ունիվերսալը չենք ընտրում ենք կանխարգելիչ մոդելը, ապա մենք պետք է ունենանք նաև նախաքննություն իրականացնող հատուկ մարմին կոռուպցիոն հանցագործությունների գործերով։ Այդ դեպքում կարող է լիարժեք լինել։ Զադոյանը հարցնում է, ինչու չեղան մոդելի ընտրության վերաբերյալ հանրային քննարկումներ։ Արփինե Հովանիսյանը, որը կոռուպցիայի կանխարգելման և կոռուպցիայի կանխարգելման հարցերով մարմնի մասին օրենքի նախագծի համահեղինակն է, հասարակական կազմակերպության մտահոգություններն ավելորդ հավակնություններ է որակում։ Հասարակության կարծիքը լսենք, իրենց կարծիքին էլ տեղյակենք, իրենք էլ մասնակցել են։ Որ փուլում որ մասնակցել են, այդ փուլից ի վեր ընդամենը նախագծի, այսպես ասենք, տեխնիկական մշակման աշխատանքներն են իրականացվել և ոչ թե իրենց տեսակետը նոր բան պետք է ավելացներ այն, ուրեմն, այսպես ասենք, այն ամենի վրա, ինչ մենք գիտեինք իրենց դիրքորոշման հարցում։ Եթե իրենց հետաքրքրում է պարզապես իրենց ներկայացվածությունը, դա այլ հարց է։ Կոռուպցիայի կանխարգելման մարմինը նախատեսվում է ստեղծել բարձրաստիճան պաշտոնյաների էթիկայի հանձնաժողովի հիման վրա, իսկ 2018-ից տալ ինքնավար մարմնի կարգավիճակ։ Հանձնաժողովը ֆինանսավորվելու է պետական բյուջեից, ինչպես նաև օրենքով չարգելված այլ միջոցների հաշվին։ Կառույցն ըստ օրենքի նախագծի ապա քաղաքական է և քաղաքական հարցերում պահպանելու է չեզոքություն։ Հանձնաժողովը կազմված է լինելու 5 անդամներից, հանձնաժողովի նախագահից, տեղակալից և 3 անդամներից, որոնք պետք է լինեն 30 տարին լրացած, բարձրագույն կրթություն ունեցող, ինչպես նախագծում է նշվում, բարոյական բարձր հատկանիշներով ոշտված, հասարակության կողմից ճանաչված Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Նախագիծ նորենք դառնալու դեպքում ունեցվածքը պարտավորվելու են հայտարարագրել ոչ միայն բարձրաստիճան պաշտոնյաները, այլ նաև քննիչները, դատախազներն ու պետական գնումների ոլորտում ներգրավված մարդիկ։ Նշված մարմինն ոշտված է լինելու անհրաժեշտ գործիքակազմով և լծակներով, այդ թվում նաև պատասխանատվության միջոց կիրառելու կարողությամբ։ Հակակոռուպցիոն կոալիցիան առաջարկում է կառավարությանը հրավիրել կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի նիստ նախագծի վերաբերյալ մասնագիտական քննարկում կազմակերպելու նպատակով, օրենքի նախագիծը ներկայացնել նաև հանրային քննարկման։